միասնային օրվա կապակցության։ Մեր հյուրերն ռուսկաբանության ոլորտի, կարելի ասել, լավագույն մասնագետները, եւ այսօր կխոսենք ռուսկաբանության նոր նվաճումների մասին Հայաստանում եւ ինչ չլուծված խնդիրներ կան, որոնց պետք է ուշադրություն դարձնել եւ սկսել այդ ուղղությամբ աշխատել։ Առաջինը դուք եք մենք խոսքը հոգանցենք Արտեմ Ստեփանյան, գինեկոլոգ ռուսկաբան, բժշկական գիտությունների տեխնատոր, նաեւ բժշկական կենտրոնի օնկոգինեկոլոգիայի բաժանմունքի վարիչ։ Կարո՞ղ Ստեփանյան, ինչ կարող եք ասել, ինչ նոր նվաճումների մասին կարող եք այսօր մի փոքր խոսել։ Դե ռուսկաբանությունը եւ չարորակ ռուսկները ամենաքիչ ուսումնասիրված եւ ամենաքիչ հետազոտված հիվանդություններից են այն առումով, որ մասնագիտությունը սրընթաց զարգանում է եւ շատ ճիշտ եք ասում, որ ամեն տարի գրեթե կարելի ինչ նոր բաներից խոսել ռուսկների մասին եւ կասկերի մասին։ Այսօր ամբողջ ռուսկաբանությունը գնում է մեկ ուղությամբ՝ մարդու գենոմի ուսումնասիրության եւ դրա հետ ուրեմն աշխատելու ուղությամբ, եւ ամեն տարի մշակում են նորագույն պրեպարատներ, նորագույն դեղորայք, որոնք որ ազդում են քաղցկեղի հետ կապված գենետիկ մուտացիաների եւ գեների ալտերացիաների ուղությամբ։ Այսպիսի, որ ասեմ, ինչ-որ հեղափոխական նվաճումներ կան, ճիշտ չի լինի, բայց ահագին առաջընթացներ կան։ Մենք աշխարհի համաղում չենք այլ, թե կան բաներ, որոնք դեռևս Հայաստանում չկան եւ դրանց հետևանքով։ Ասեմ ձեզ, այստեղ բանաձևը շատ պարզ է, ուրեմն առաջընթացները շատ սեղմ կապակցված են ներդրումների հետ, ինչքան շատ ներդրումներ ես անում, այնքան առաջընթացը ավելի արագ է եւ ճիշտ, եւ Հայաստանի ընդհանուր առմամբ ռուսկաբանության առաջընթացը շատ կապված է Հայաստանի որպես պետություն եւ առողջապահության նախարարության ուրեմն ներդրումների չափով, այսպես ասեմ։ Իսկ ինչ խնդիրներ կան, որոնք դեռ չեն լուծվել, կամ մեկ տարվա ընթացքում նախատեսել եք, բայց 2017 թվականին դեռ կան կիսատ ինչ-որ գործեր։ Այսպես ասեմ, կոնկրետ եթե մեր ծառայության հետ խոսենք, իհարկե ես չէի զուգահեռներ անցկացնի մեր ծառայության եւ ընդհանուր Հայաստանի ռուսկաբանության հետ, դրանք առանձին են մի քիչ, քանի որ մենք պետական կառույց չենք։ Այո, մենք մեր կենտրոնում համենայնդեպս են ոլորտում, որոնք մենք ենք աշխատում, կանացի կասկերի, կրսկագեղձի կասկերի առումով, առանձնապես չենք զիջում այն վիճակին, որը այսօր ուրեմն կա միջազգային ռուսկաբանության մեջ։ Ահագին բաներ արվել են, ներ են դրվել նոր վիրահատական եղանակներ, նոր բուժման եղանակներ, որոնք թույլ են տալիս շատ ու շատ հիվանդների, որոնք որ նախկինում համարվում էին անբուժելի, այսօր բուժել ամբողջովին կամ առնվազն ապահովել այդ մարդկանց բավականի երկար կյանք, եւ դա շատ ես շատ ուրախ եմ, որ մենք դա կարող ենք անել։ Իսկ կանացի հիվանդություններից որոնք են հիմա գերակշռում, առաջին տեղում գտնվում է կրսկագեղձի քաղցկեղը, դա կանանց, ընդհանուր կանանց քաղցկեղների երևի 50%-ից ավելն է։ Եվ ինչ որ վերաբերում, եթե մենք խոսում ենք կրսկագեղձի քաղցկեղի մասին, ապա մենք շատ վաղուց արդեն դա չենք համարում մարդու հիվանդություն։ Այսինքն, եթե տարիներ առաջ այդ հիվանդները ուղղակի շանս չունեն բուժվելու, հիմա բոլորն էլ գիտեն եւ ամենավանդ մենք կարողանում ենք այնպես անել, որ դեպքերի ճնշող մեծամասնությունում մարդիկ ուղղակի բուժվում են։ Դա դարել է մի խնդիր, որը որ լուծելի է եւ մենք հաջողությամբ լուծում ենք։ Ոչ միշտ իհարկե, բայց դեպքերի ճնշող մեծամասնությունում, եթե քաղցկեղը չի արդեն 4-րդ փուլում, որտեղ որ
լրիվ բուժման հնար է, բայց այն ու ամենայնիվ մենք կարող ենք ապահովել շատ երկար կյանք։ Երկրորդ տեղում Արգանդի վզիկի և Արգանդի քաղցկեղն է, որոնք որ էլի մենք շատ մեծ հաջողությամբ բուժում ենք, ես ասեմ մեր կլինիկայի փորձը երևի ես 5 տարվա մեջ ես չեմ հիշում գրեթե մի դեպք, երբ որ ռոսկը կրկնվի կամ հիվանդը մահանա, այդպիսի տվյալներ մենք ունենք։ Ամենավատ վիճակը դա Ձվարանի քաղցկեղն է, սակայն այստեղ էլ մենք շատ մեծ նվաճումներ ունենք։ Ձվարանի քաղցկեղով հիվանդների հիմնականում հանդիպում են 3-ից 4 փուլում, և դա համարվում էր անբուժելի, այդ մարդիկ երևի թե 1 տարվա մեջ մահանում էին։ Հիմա մենք այդ նույն պացիենտներին կարողանում ենք ապահովել 5-ից ավել տարի կյանք, իհարկե ոչ միշտ, բայց ասեմ էլի ես ակնառու իմ աչքով տեսնում եմ, ինչքան մեծ նվաճումներ կան, քանի որ ներ են դրվել նոր վիրաբուժական եղանակներ, դա ամենաբարդն է, կատարվում են բարդագույն վիրահատություններ և նոր բուժման եղանակներ, և այո, ես այսպես ասեմ շատ գոհ եմ այն արդյունքներից, որոնք մենք ունենք։ Եվ երբ որ միջազգային ատյաններում կամ սիմպոզիումներում մենք ելույթ ենք ունենում մեր կոլեգաների հետ միասին Եվրոպայից, Միացյալ Նահանգներից, այսօր համենայն դեպս մեր ծառայությունը չի գտնվում փոքր եղբոր կամ սովորողի դերում, այլ ընդհակառակ մենք արդեն հավասար իրենց հետ աշխատում ենք, համագործակցում ենք և մեզ չեն ընդունում որպես ինչ-որ հետամնաց երկրի բժիշկներ։ Պարզապես պետք են հնարավորությունները ինձ երևույթին հանգության, այնքան լինել, հնարավոր լինել, այո, այո, առաջին նախանշանների դեպքում դիմել բժշկին, նրա գրողը հարց ունի, լսենք եւ հետո շարունակենք։ Ընդհանուր համեմատ քիասի 1 եւ 2 դերերի դեր այդ կանացի հաստատումների զարգացման դեպքում եւ արդյոք եթե կինը ունի այդ դերերը առողջապահական կերպ բացակայությունների բացակայությունը կարող են մտնել չհիմնական։ Ի տարբերություն ընդհանրապես առողջ ապրելակերպը և վատ սովորույթները կարող են ինչ-որ տեղ նպաստել քաղցկեղի, բայց դա հարցելություն չի, հատկապես BRCA1 2 մուտացիաների դեպքում։ Ես կասեի, որ դրանք համարյա ոչ մի կապ չունեն իրար հետ, այսինքն առողջ ապրելակերպը, առողջ սնունդը, եթե մարդ ունի BRCA1 մուտացիաներ, առանձնապես դեր չի խաղում։ Մուտացիաները շատ մեծ դեր ունեն և խնդիրը ինչումն է, որ իրոք իրականում BRCA գենը ունի 10-ից ավելի լոկալիզացիաներ, դա բժիշկների լեզվով կոչվում է ալել։ Եվ այստեղ մի հետաքրքիր վարկած կա, որ BRCA գենների այն ալելը, որը ենթարկվում է մուտացիայի միջին պոպուլյացիան, և հայերի մոտ տարբեր են։ Եվ երբ որ մենք փորձում ենք ստանդարտ տեստերով որոշել BRCA մուտացիաները հայերի մոտ, դրանք շատ անգամ լինում են բացասական, քանի որ որոշում են այն ալելները, որոնք որ այդ տեստերն են որոշում։ Սա մի հետաքրքիր ոլորտ է, որը ուսումնասիրման պետք է ենթարկել, քանի որ մենք հին ազգ ենք և գենետիկորեն հիմնական պոպուլյացիայից տարբերվում ենք։ Ինչ տարբերություն կա նրանց մեջ ընդարկվում ու մեջ չի զարգանում։ Պետք է հասկանալ, որ կենսաբանության մեջ ցանկացած պոստուլատ ինքը դոգմա չի, այսինքն եթե մարդը ունի BRCA1 կամ 2 գեների մուտացիա, դա չի նշանակում, որ նա անպայման կունենա քաղցկեղ։ Դա ընդամենը նշանակում է, որ ինքը քաղցկեղ ունենալու հավանականությունը իր մոտ միջին 5-ից 10 անգամ բարձր է, քան մնացածի մոտ, բայց դա չի նշանակում, որ դա անպայման պետք է լինի։ Ելի եմ կրկնում, կխնդրեմ քաղցկեղին վերաբերվել այն պոզիցիաներից, որ դա մինչև վերջ ուսումնասիրված հիվանդություն չի և մենք պատրաստի ռեցեպտներ առայժմս դեռ չունենք։ Ortopedia e o străină patologie, e o străină patologie, e o străină patologie.
Ոսկրային ուռուցքները դա հիվանդությունների մի մեծ խումբ է, որը հիմնականում ախտահարում է երեխաներին, երիտասարդ դեռահասներին, երիտասարդ պացիենտներին, շատ լուրջ խնդիր է ներկայացնում, որովհետև հիվանդ երեխան պատկերացնում եք ինչքան կամ հիվանդ երիտասարդը ինչքան մարդ է ներգրավվում այդ պրոցեսի մեջ և ինչ հոգեբանական ստրեսը առաջանում յուրաքանչյուր դեպքի շուրջ և մենք էլ բժիշկներս զբաղվելով մանկական սարկումաններով, ոսկրային սարկումաններով կամ երիտասարդների մոտ ոսկրային ուռուցքներով, հիվանդներով բավականին մեծ հոգեբանական լարվածության տակ ենք, որովհետև այստեղ ոչ միայն պացիենտի վերջույթի հարցն է դրված, այլև պացիենտի կյանքի։ Եվ այստեղ շատ մեծ է իհարկե քիմիոթերապևտների դերը, որոնք որ մեծ մասամբ անցկացնելով նախավիրահատական բուժումը կարողանում են պայմաններ ստեղծել, որ մենք վիրաբույժները պահպանենք վերջույթը։ Այսինքն զուտ վերջույթերի մոտ է մեծամասամբ ախտահարվում են երկար խողովակավոր ոսկրերը։ Նախկինում, երբ որ օնկոորտոպեդիա մասնագիտությունը դեռ այնքան զարգացված չէր, սովորաբար այդ հիվանդներին կատարվում էին հաշմող վիրահատություններ, ամպուտացիաներ, տարբեր մակարդակների վրա էքզարտիկուլացիաներ, սակայն նույնիսկ այդ մոտեցումը չէր փրկում պացիենտների կյանքը, սակայն վերջին տասնամյակներին փառք Աստծո արդեն հնարավորություն կա ազդել այն այսպես կոչված միկրոմետաստազների վրա, որոնցով որ պայմանավորված էր հիվանդության վատ արդյունքը, և ներկայումս հնարավոր է ինչպես շատ դեպքերում վերացնել այդ հիվանդության ընդհանուր տարածումը, այնպես էլ նախապայմաններ ստեղծել վիրահատական բուժման համար, որի ընթացքում մենք կարողանում ենք հեռացնել ախտահարված ոսկրի այդ հատվածը և վերականգնել այն անհատական էնդոպրոտեզների միջոցով։ Իսկ հիվանդների ինչ բողոքներ ու կանգապներով է ձեզ մոտենում այդ դեպքում։ Սովորաբար հիվանդները մոտենում են ոսկրային ցավի գանգատով այս կամ այն հատվածում, որը որ առաջանում է կամ առանց որևէ պատճառի կամ աննշան տրավմայից հետո։ Այստեղ շատ կարևոր է այն հանգամանքը, և ես կուզենայի ուշադրությունը ավելի բերել ուշադրություն այդ պաստին, որ շատ ժամանակ ցավը առաջանում է ոչ թե անմիջապես տրավմայից հետո, այլ տրավմայից որոշակի ժամանակ հետո, և դա այն պաստն է, որը որ բոլոր ընդհանուր պրոֆիլի բժիշկները կամ ընդհանուր վնասվածքաբանները պետք է շատ զգոն լինեն այդ հանգամանքին, և այդ պաստը պետք է հիմք դառնա հիվանդին ուղարկելու համապատասխան մասնագետի մոտ ավելի խորացված հետազոտության համար, որովհետև այդ դեպքերում շատ ժամանակ տրավմայի դիմակի տակ մենք գործ ունենք նոր սկսվող ուռուցքային պրոցեսի։ Այսինքն եթե ավելի վաղ դիմեն ձեզ, այդ ամենը հնարավոր է։ Իհարկե, իհարկե։ Շատ բարի, եթե լրագրողը հարցեր չունի այս կապակցությամբ, ես ունեմ արդեն խոսքը փոխանցել այն մշտական կենտրոնի քիմիաթերապևտ ինչպիսին է ձեր ոլորտում իրավիճակը, պատկերը ինչպիսին է, կարող եք համեմատել 2016 թվականը և 17-ին, որ սկսել ենք ինչ-որ ծրագրեր և այլը, և ընդհանրապես ձեր հետ կապված հարցը շարունակել հետևյալը լինում է հիվանդ բժիշկ հարաբերությունը և դրանից հետո հիվանդ բժիշկ և հարազատներ, որոնք խնամում են այդ հիվանդին։ Ինչպիսին է այդ փոխհարաբերությունը ընդհանրապես ձեր թիմում, ձեր բժշկական կոլեկտիվում և այս կապակցությամբ ինչում ենք ասել։ Նախ ընդհանուր առմամբ կուզենայի ասեի, որ Հայաստանում գտնում են, որ վերջին տարիներին բավականին արագ տեմպերով զարգանում է ռուսկաբանությունը, չի ուզենա կոնկրետ առանձնացնել քիմիոթերապիայի ոլորտը, ընդհանուր առմամբ տեսնում ենք զարգացման միտում, և կարծում եմ դա ավելի շատ
անհատ մասնագետների կամ գուցե կոնկրետ անհատ կլինիկաների ձեռքբերումներն են, որովհետև ընդհանուր համակարգային զարգացում ցավոք չեմ կարող արձանագրել, հա, իմ կարծիքով, բայց նոր մասնագետների, երիտասարդ մասնագետների, Եվրոպայի հետ սերտ կապ ունեցող մասնագետների շնորհիվ, խոշոր ներդրումներ կատարող կլինիկաների շնորհիվ երևում է բավական ակնհայտ երևում է ռուսկաբանության ոլորտի զարգացում մեր երկրում, այնինչ 10 տարի առաջ կամ գուցե 5 տարի առաջ մեր համար թվում էր ֆանտաստիկ անհասանելի բան, այսօր մեր համար շատ առօրյա պրակտիկ գործընթացի մի մաս է ռուսկաբանության մեջ կան կոնկրետ հա ուղղություններ, որոնք վերջի տարիներին բավականին զարգացել են, որպես օրինակ կարամ բերեմ նույն իմ կողքին նստած Արտեմ Ստեփանյանի կողմից կատարվող ունիկալ վիրահատությունները, որոնք նույնիսկ համաշխարհային մակարդակով համարվում են высший пилотаж, բարձրագույն պրոֆեսիոնալիզմի մակարդակի վիրահատություններ, կան մասնագետներ, որոնք կատարում են հատուկ մեթոդներով ուռուցքների ոչնչացում, լոկալ ոչնչացում, կոչվում է դա ռադիոաբլյացիա, այդ տեխնոլոգիան էլ արդեն Հայաստանում կա, խիմոէմբոլիզացիա, վերջին 2 տարիներում Հայաստանում կա, 1-2 կլինիկայում, հա, մասնավոր, կա նմանատիպ մի շարք մեթոդներ, ինչպես ախտորոշման, ախտորոշման մասին կարամ ասեմ, օրինակ բարդ հասանելի ուռուցքների բիոպսիաները, որոնք նախկինում անհնար էին, հա, մենք չենք կարող ստանալ ախտորոշում, որտեղ հնարավոր չէր կատարել այդ բիոպսիաները, այժմ կա նաև այդ տեխնոլոգիաները, նու մասնավորապես դա մեծամասնությունը ինչ որ նշեցի, կարելի ասել, որ մեր կլինիկայում մենք դա ինքներս այդ ուղղությամբ ամեն ինչ անում ենք, զարգացնում ենք, բայց դա ամբողջ, կարելի ասել, Հայաստանի մակարդակով տարբեր կլինիկաներում ինչ-որ մի միտում դիտվում է, եւ կան նմանատիպ ախտորոշման եւ բուժման նաեւ այլ մեթոդներ, որոնք որ վերջին տարիներին գուցե եւ հենց 16 թվականին բավականին զարգացել են կամ հենց ներդրվել են որպես նորություն, եւ մենք աստիճանաբար դե ես արդեն հա մի քանիսը նշեցի ախտորոշման մեջ, օրինակ այո, կան շատ գերհզոր կոմպյուտերային տոմոգրաֆիայի եւ MRT, հա, մագնիտոռեզոնանսային տոմոգրաֆիայի շատ հզոր սարքեր, որոնք որ չեն զիջում այն սարքերին, որոնք որ կիրառվում են արտերկրում, այսինքն Հայաստանում կոմպյուտերային տոմոգրաֆիա անցած հիվանդը էլ կարիք չունի մի հատ էլ արտասահմանում նորից այդ հիվանդությունը կրկնի, այսինքն մեր մոտի հետազոտության տվյալները արդյունքները այնտեղ լրիվ բավարարում են, Հայաստանում չկա դեռևս միայն PET պոզիտրոն էմիսիոն տոմոգրաֆիայի սարքը, բայց շուտով ասում եմ, որ կլինի, նախարարությունն է զբաղվում այդ պրոյեկտով եւ մենք անհամբեր սպասում ենք միայն այդ մի սարքն է, որը բացակայում է, մնացած ամեն ինչով ախտորոշման առումով հագեցած է, կամ նույն բիոպսիաները, որ ասեցի, հա, ռուսկաբանության մեջ առանց ճշգրիտ ախտորոշման անհնար է ճիշտ բուժում անել, հա, առանց բիոպսիայի հնարավոր չի կատարել ճիշտ գրագետ բուժում, այն բիոպսիաները, որոնք որ նախկինում չէին արվում եւ չունենք մենք այդ ախտորոշման հնարավորությունը, այսօր արվում է, այսինքն չկա մի դեպ, կարելի ասել, որ մենք չկարողանանք ստանալ ախտորոշում, դա շատ մեծ նվաճում է բուժման մեջ, ոչ այդքան սարքավորումները, չնայած ունենք նույն մեր կենտրոնում նոր սարքավորում նյարդային համակարգի մասնավորապես գլխուղեղի ուռուցքները ախտորոշելու նույն բիոպսիան եւ վիրահատելու համար նոր մեթոդներ կան, որոնք որ արդեն ձեր ասած սարքավորումային սարքավորում պահանջող մեթոդներ են, եւ այդպիսի նոր կոչվում է նավիգացիոն համակարգ, դա արդեն կիրառվում է վիրահատության մեջ, ոչ այնքան սարքավորումների հարցն է, որքան կան վիրահատության հատուկ տեխնիկաներ, որոնք որ հասկանում եք, վիրաբույժը չի կարող ինքն իրան հասնի այդ մակարդակին պարզապես երկար տարիներ վիրահատելով, դա պետք է անպայման սովորել արտերկրում, դա պետք է տեսնել աչքով, դա պետք է ձեռը բռնեն, ասեն այսպես է պետք վիրահատել, արտերկրի ամեն առաջատար կլինիկաներում կան հատուկ դպրոցներ վիրաբույժների, որտեղ որ պարզապես այդ վիրաբույժությունը, այդ վիրահատությունը պետք է սովորել, հարցը ոչ թե տեխնիկայի մեջ, ամեն ինչ պետք չի վերածել ֆինանսների բացակայության, հա, նույն կարելի սարքավորումով, սովորական լապարոսկոպով նույն վիրահատությունը անել բացարձակ տարբեր ձևի, այսինքն այդ սերտ կապ արևմուտքի հետ որքան որ շատանա, այդքան Հայաստանում ռուսկաբանությունը, բժշկությունը միանշանակ զարգանալու են,
Da, ընդհանուր առմամբ իսկ քիմիոթերապիան մասնավորապես իհարկե գրեթե ամեն անհրաժեշտ դեղորայք Հայաստանում կա, դեղորայքի բացակայության խնդիրը գրեթե չի կանգնում։ Քիմիոթերապիայի պրոտոկոլներին իհարկե պետք է հետևել, նույն արևմուտքի ձեկող քիմիոթերապիայի պրոտոկոլներն են, որպեսզի համապատասխան հիվանդության արվի համապատասխան ճշգրիտ պրոտոկոլային բուժում, ճիշտ դեղաչափերով, ճիշտ դեղորայքի կիրառումով։ Դրանք ինչ որ կարծում եմ վերաբերվում է բուժման եւ ախտորոշմանը։ Ինչ վերաբերում է ձեր հարցին, հա, առանձին հարց է բժիշկ հիվանդ եւ բժիշկ հիվանդի հարազատներ հարաբերությունը։ Վստահություն, ու հա, եթե խոսում ենք վստահության մասին, իհարկե Հայաստանում շատ մեծ դեռ բաց կա բժշկի հանդեպ վստահության, հատկապես ու ռուսկաբանության մեջ, քանի որ ռուսկաբանությունը կախված է հիվանդի կյանքի հետ, եւ հիվանդը կարելի ասել սխալվելու իրավունք չունի, եթե իրան տրված է մեկ շանս դիմելու ճիշտ բժշկի, եւ եթե ինքն ունի հնարավորություն, ցավոք շատերը դեռ դիմում են, հա, արտերկիր, մեկնում են արտերկիր, իրանց համոզմունքն է, որ Հայաստանում չկա դեռ վստահելի բժշկություն, շատեր այդպես են կարծում, եթե հնարավորություն է գտնում են արտերկիր, որտեղ կա վստահության բացակայություն, մասնավորապես ռուսկաբանության ոլորտում։ Սակայն մենք ամեն ինչ անում ենք եւ մեր աշխատանքով, այսպես ասած, ապացուցում ենք, որ այն ոլորտները, որ մենք տիրապետում ենք, հա, մեր թմով, դա թե կանացի բոլոր տեսակի ուռուցքներն են, թե ոսկրային համակարգի, ինչպես Գալուստյան ներկայացրեց, ոսկրային համակարգի ուռուցքներն են եւ մի շարք այլ ուռուցքներ, այսինքն մեծ մասը կարելի ասել, հա, ռուսկաբանության հաճախ հանդիպող խնդիրների, մենք վստահ գիտենք եւ մեր փորձով, աշխատանքով ապացուցում ենք, որ որակի առումով ոչ մի բանով չենք զիջում, եւ իհարկե մեր ապրելության տվյալներով պարզապես այդ ինֆորմացիան դժվար է բոլորին միանգամից ներկայացնել եւ բոլորին, այսպես ասած, համոզել, ապացուցել։ Պարզապես, եթե պացիենտը դիմում է մեզ, մենք իրանց ամեն կերպ դա պարզ ակնհայտ ցույց ենք տալիս եւ սովորաբար մեզ դիմելուց հետո արտասահման մեկնելու ցանկությունը կարծում եմ, որ վերանում է։ Համենայն դեպս, ես կուզենայի վստահության առումով ինչ ասեի, որ հա, բայց մի հա, խնդիրը ինչու՞ն է։ Մի կողմից բժիշկը պետք է արժանի լինի վստահության, մյուս կողմից հիվանդը չպետք է նայի արտասահմանին որպես մի պանացեա, որտեղ գնալով ինքը կլուծի բոլոր խնդիրները, որովհետև շատ դեպքերում կարելի է նույն բուժումը ստանալ, նույն որակին, նույնիսկ ավելի բարձր, Հայաստանում անհամեմատ ավելի քիչ ֆինանսական ներդրումներով։ Նրա գրողը հարց ունի, հարցը լսենք եւ շատ։ Պարոն Մադելյան, քիմիոթերապիա ստացում շատ պացիենտներ հաճախ ուզում են երկարաժամկետից, զարգացած երկրներում ռեպրոդուկտիվ շատ տեխնոլոգիաներ են կիրառվում, ծնողների սարսափելու հետ միջնորդում են Այսինքն թույլ տաք այդ հարցի պատասխան ես ուղղեմ ավելի ճիշտ երկրորդը օնկոգինեկոլոգ մասնագետին Արտեմ Ստեփանյանը երևի թե ավելի ասեմ ձեզ, ուրեմն հիմնական խնդիրը մեր ինչու՞ն է, որ մեր փոքրիկ թիմի ձայնը ուղղակի չի լսում այն խնդիրների մեջ, որոնք այսօր ունի Հայաստանի առողջապահությունը գլոբալ առումով։ Չորայա, վերաբերվում է ձեր տված հարցին, ես կարող եմ պատասխանել հետևյալը։ Մեզ բոլոր տեխնոլոգիաները հասանելի են, այսինքն մենք ունենք շատ լավ թիմ ռեպրոդուկտոլոգների, որոնց հետ մենք համագործակցում ենք, և մենք ունենք հնարավորություն քիմիոթերապիան սկսելուց առաջ ծվաբջիջները վերցնելու և սառեցնելու։ Մենք ունենք հնարավորություն քիմիոթերապիայի ընթացքում հատուկ դեղորայք կա, որոնք, որ գիտեք ինչի նման, քիմիոթերապևտիկ պրեպարատները ձվարանը վնասում են, հա, ձվարանները, կան պրեպարատներ, որոնց ազդեցության տակ ձվարանը պաշտպանված է, այսինքն ամբողջ քիմիոթերապիայի ընթացքում ձվարանները չեն վնասվում, այսինքն այդ բոլորը մեզ համար հասանելի է, հավատացեք, եւ ոչ մի խնդիր այնտեղ չկա։ Հիմնական խնդիրը նրանում է, որ այն երկրները, որոնց մասին որ դուք խոսում եք եւ գիտեք, որ այնտեղ կա, այդ բոլորը ունի պետական հովանավորություն։ Մեզ մոտ ամբողջ խնդիրը նրանում է, որ այդ ամբողջ բեռը, ուրեմն, ընկնում է մարդկանց ուսերին,
Եվ ամեն մարդի, որը հնարավորություն ունի, բոլորը իրեն թույլ տա։ Այսինքն անհասանելիության խնդիր մենք չունենք, մենք շատ հիվանդներ ունենք, ովքեր որ քիմիոթերապիան ստանում են, այդ ընթացքում մենք ծվաբջիջները վերցնում ենք, սառեցնում ենք, հետո նրանք հղիանում են եւ այլն։ Այսօր տեխնոլոգիաները, մենք բաց աշխարհում ենք ապրում, եւ ելի եմ ասում, մենք սովետում չենք, որ ասենք այս մի բանը մեզ համար հնարավոր չի, ցանկացած տեխնոլոգիա շատ հանգիստ մենք կարող ենք ներդնել այստեղ, փառք ասում են բժիշկների նորակավորումը դա թույլ է տալիս, եւ կլինիկաների հնարավորությունն է թույլ տալիս, այստեղ զուտ ելի եմ կրկնում, հասանելիության հարցն է, որը որ մեր լուծելու հարցը չի, հասկանում, մենք կարող ենք այդ բոլորը ապահովել, բայց միջին քաղաքացուն հասանելիության հարցը դա արդեն մեր կոմպետենցիայից դուրս խնդիրներ են։ Ուղղակի վատը գիտեք ինչն է, հիմնական պրոբլեմը նրանում է, որ այդ անհասանելիության պատճառով ստեղծվում է անվստահության մտնոլորտ բժիշկների և բաների միջև պացիենտը, և շատ անգամ այդ նույն պացիենտը այդ նույն ծառայությունները ստանալու համար, այդ նույն սերվիսը ստանալու համար գնում է արտերկիր, և այդ նույն բանի համար վճարում է 5-ից 10 անգամ ավել։ Մեր խոսալիքը դա է ընդհանրապես, այսինքն չի կան դեպքեր, որ դուք ինքներդ եք խորհուրդ տալիս մեկնել արտասահմանը։ Նու մեր ոլորդում ինչ-որ վերաբերում է կրսկագեղձի և կանացի քաղցկեղին, գրեթե ոչ, միայն միգուցե որոշ դեպքեր, երբ որ հատուկ ճառագայթային բուժում է պետք, ցավոք մենք դեռ այդ սարքերը Հայաստանում ունենք մենք այդ սարքերը, բայց դրանք այսպես ասեմ, դա այն որակը չի, որը որ այսօր պահանջվում է, բայց դրանք եզակի դեպքեր են, կրսկագեղձի քաղցկեղի ճառագայթման հետ մենք խնդիր չունենք, փառք Աստծո, մենք ունենք Հայաստանում նոր սարք, որը թույլ է տալիս այդ խնդիրը լուծել։ Կանացի քաղցկեղի առումով իհարկե հարցը մի քիչ այլ է, բայց մենք շատ լավ կապեր ունենք համապատասխան կլինիկաների հետ, պայմանագրեր ունենք, այսինքն գիտեք ոնց է, մենք ստեղծել ենք մի համակարգ, որը IB-ից մինչև վերջ մենք պացիենտին այդ ամբողջ ծառայությունները ապահովում ենք, նույն որակով, որ օրինակ ստանալ արտերկրում, բայց իհարկե շատ ավելի մատչելի տարբերակով։ Դրանից ավել արդեն բժշկի ուժերից դուրս է, դա արդեն պետական հարցեր են, որոնք մենք չենք կարող լուծել։ Բարև ձեզ, բացի ձեր նշած Եթե խոսքը գնում է, սկսեմ ձեր երկրորդ հարցից, եթե խոսքը գնում է առաջնային ուռուցքների մասին, այսինքն ուռուցքների մասին, որոնք ի սկզբանե առաջանում են ոսկրերում, ապա հիմնականում ախտարվում է երիտասարդ կոնտինգենտը, երեխաները, դեռահասները և մինչև 30-35 տարեկան պացիենտները։ Իսկ ինչ վերաբերում է գանգատներին, բացի ցավից կարելի է նշել այդ ուցվածությունը ախտարված հատվածում, որոշ դիսկոմֆորտը, բայց ամբողջ դժբախտությունն այն է, որ այդ նշանները սպեցիֆիկ չեն, այսինքն իրենք բնորոշ չեն տվյալ հիվանդությանը, և այդ իսկ պատճառով պացիենտները և իրենց հարազատները շատ հաճախ վերագրում են այդ գանգատները մեկ այլ պատճառի, ավելի անմեղ պատճառի։ Պարզապես առաջի բժիշկը, ում հետ նրանք շփվում են, պետք է միշտ փորձի ճիշտ գնահատել, ինչքանով են այդ գանգատները ադեկվատ այն տրավմային օրինակի համար, հա, որին ենթարկվելա պացիենտ, այսինքն եթե աննշան տրավմայից հետո որոշակի ժամանակ անց առաջանում են ցավեր, որոնք որ համապատասխան չեն, այդ ադեկվատ չեն այդ տրավմային, որոնք որ չպտի լինեին նմանատիպ փոքր տրավմայի ժամանակ, իհարկե դա պտի կասկածի հիմքանդիսանա, և պացիենտին պետք է ավելի ուշադիր հետազոտեն և անհրաժեշտության դեպքում ուղարկեն համապատասխան մասնագետի, օնկոորտոպեդի մոտ։ Բան Հարությունյան, իսկ հնարավոր է երեխա ժամանակ ստանալ այդ տրավմա, բայց ավելի մեծ հասակում այդ հիվանդությունի հայտնի հետ դա լինի պատճառը։
Գիտեք, մեր այսօրվա պատկերացմամբ տրավման տենց ռեալ ազդեցիկ գործոն չի հանդիսանում ոսկրային ուռուցքների համար, հակառակ դեպքում այն պացիենտները, որոնք որ այն մարդիկ, որոնք որ ենթարկվում են տրավմաների, ավելի հաճախ, օրինակի համար, մարդիկ, որոնք որ ակտիվ սպորտաձևերով են զբաղվում, հա, ֆուտբոլիստները, կարատեով զբաղվողները, իհարկե նրանց մոտ ավելի հաճախ կլինեին այդ տրավմաները, այ ուռուցքները, սակայն փորձը ցույց է տալիս, որ իրականում հաճախականությունը կախված չի տրավմաների քանակից, այսինքն տրավման ուղղակի առիթ է հանդիսանում, որ եղած խնդիրը սկսի արտահայտվել ավելի արագ։ Լրավողները հարցեր ունեն։ Ճիշտ ասած, հնարավոր է, որ արդեն չեն այդ մասին հայտնել։ Ասենք, հիմնականում մեր երկրում առաջացնող քաղցկեղ առաջացնող պատճառները կան այդպիսի բնորոշ Հայաստանի, որոնք որ կանացի այդ օրգանների քաղցկեղը։ Հատուկ Հայաստանին բնորոշ, այսպես ասեմ, Հայաստանում երևի թե ամենա անառողջ սննդներից մեկն է, այսինքն մեզանում մի կատաստրոֆիկ վիճակ է սննդի հետ, այն ինչ որ մարդիկ ամեն օր ուտում են կամ նրանց այսպես celebration բան ունեն, ինչ որ առիթներ ունեն եւ այլն, խայտառակություն, դա երևի թե առաջին, այսինքն հիպոդինամիա եւ անառողջ սնունդ հիմնականում դրանք են։ Միգուցե ես կնշեի նաև, ես այսօր խոսեցի դրա մասին, որ մենք հին ազգ ենք և գենետիկորեն կարող է մենք կրենք ինչ-որ հին մուտացիաներ, որոնք որ մնացած ազգերին բնորոշ չեն, բայց ասեմ ձեզ այսպես, որ երբ որ միջազգային ստատիստիկան վերցնում ես, Հայաստանը քաղցկեղի առումով առաջին տեղերում չի աշխարհում, Եվրոպայում նա գտնվում է մոտավորապես հիվանդացության առումով 15-րդից 20-րդ տեղում, առաջին տեղում չէ, եւ պարկաս։ Շատ դավի հարցեր ունեմ, այդ տեսեք, Հայաստանում հատկապես մեր հայտնի այդ ռենգենիստիկում շատ կանայք են այդ տրավմանի, տրավմա ստանում են վաճառը, որ հեռացնում են որոշել շատ լավ հարց է, ես շատ դուրս եկա ձեր տված հարցը, այո, դուք շատ լավ հարց տվեցիք, որը շատ ակտուալ է հենց ինձ համար, ուրեմն տեսեք ինչով է տարբերվում 20-րդ դարի ուռուցկաբանությունը 21-րդ դարի ուռուցկաբանությունից, 20-րդ դարում այսպես է, որ դու ունես քաղցկեղ և ամենայն հավանականությամբ դու պետք է մահանաս, և մենք կփորձենք քեզ այդ քաղցկեղից բուժել ամեն գնով հավանաբար հաշմանդամ սարքերով, և մի կատաստրոֆիկ հաշմող վիրահատություններ էին անում, որոնց արդյունքում մարդը մի գուցե և բուժվում էր, բայց ոչ միշտ, և 100%-ով դառնում էր հաշմանդամ, հատկապես կնոջ մասին է խոսքը։ Այսօր պարադիգման փոխվել է, այդպիսի բան ուղղակի չկա, այսինքն ապրելությունը այսպես թե այնպես մենք ապահովում ենք բավականին բարձր, և այսօր դա որպես դոգմա է։ Եվ մեր հիմնական խնդիրը ապահովել նորմալ կյանքի որակ, որպեսզի բուժումից հետո կինը վերադառնա կյանք, չկորցնելով իր կանացիությունը, քանի որ այդ կրսկեր հեռացնելը դա շատ ծանր հետևանքներ է բերում, թե մարդու հոգեկան առումով, թե ընտանեկան հարցերի եւ այլն, եւ հավատացեք ինձ, դեռ մեր ժողովրդի մեծ մասը այնտեղ է, 20-րդ դարում է մնացած, ես ամենուր շփվում եմ կանանց հետ, որոնք գալիս են, այսպես են կրսկից բռնում, ասում են, չէ, պետք է բոլորը հեռացնես, եւ ինձ շատ երկար ժամանակ է պետք գնում, որ ես այդ մարդուն բացատրեմ, որ մենք կարող ենք այդ բոլորը պահպանել առանց որևիցե ազդեցության, ուրեմն իր ապրելության վրա,
Iarcă et bolorul mes hasanelia, vorofetev gitek Hayastanu pokrik yerkira, bas meng shat mes diaspora unenk, ev mer bzhishkutyunə shat aveli zargatsats e kan karel e tval arachi hayaskits hents et mer kaperi hash. Kan mes yerkner mezanits shat aveli mes, voronk pak en ev otev bzhishkutyunə zarganum e vonc or ich bani mech, eli, ha, drank chen zargan. Եվ այդ բոլոր տեխնոլոգիաները Հայաստանում հասանելի են եւ մենք շատ-շատ ֆանտաստիկ լավ արդյունքներ ունենք, եւ որ կանայք, որոնք գալիս են եւ նրանց թվում է, որ նրանք պետք է մահանան եւ նրանք մեկ օր են հիվանդանոցում պահվում եւ գնում տուն իրենց կրկագեղձով եւ ամեն ինչ, դա շատ լավ հարց տվեցիք եւ այո, ես կարող եմ վստահորեն ասել, որ այսօր Հայաստանում այդ բոլորը շատ հանգիստ հասանելի է, իհարկե նաև բժշկական կենտրոնի պատերում, բոլոր կանանց, դա ոչ մի խնդիր չի, ես դրա տակ կարող եմ ստորագրել եւ հանգիստ ասել, որ այո, եւ դա մեր հիմնական, ուրեմն այսօր մեր հիմնական մտահոգությունը հենց դա է, որպեսզի ոչ թե մարդուն կասկերից բուժել, որ օքեյ, մենք կարող ենք անել, այնպես անել, որ այդ մարդը այդ ծանր ճանապարհը անցնելուց, որը տևում է մի քանի ամիս, եթե հաշվենք քիմիոթերապիա, ճարպայթային բուժում եւ այլն, որ մենք կարողանանք այդ բուժումը անցնելուց հետո տեսնել կնոջ դեմքի նույն երջանիկ ժպիտը, որը ինքը ունեցել է մինչև այդ քաշքը, շատ կարևոր է։ Շնորհակալ եմ։ Պարոն Ստեփանյան, դեպքեր, եթե հիվանդին ասում եք, արդեն ամիս է եւ պետք չէ ոչ մի չափ անշուշտ իհարկե, դա չորրորդ փուլի քաշկերներն են, երբ որ ցավոք դեռ, գիտեք, մենք գնում ենք առաջ, առաջի փուլի քաշկերը համարը 100%-ով է բուժում, երկրորդ, երրորդ փուլի քաշկերը շատ բարձր հավանականությամբ է բուժում, չորրորդ փուլի քաշկերը ցավոք սրտի, դա այսօր առայժմս բուժվող չի, մենք կարողանում ենք մարդու կյանքը երկարացնել, շատ դեպքեր լինում են, դա ես չեմ ասում, դա ասում ես, Լևոն Գրիգորյեվիչը, մեր ամբողջ թիմը, ես մի բան եմ ուզում նշել, որ եթե այսօր Սուրուշկաբանի մոտ եւ միաբան այսպես որոշումներ ընդունում, դա ոչ պրոֆեսիոնալ, որովհետեւ այսօր Սուրուշկաբանությունը շատ-շատ բարդ մասնագիտություն է, միաբան որոշում ընդունել ուղղակի ընդունված չի եւ հնարավոր չի, քանի որ այնպիսի այնքան քանակ ինֆորմացիա կա հիմնության մասին, տեսեք, կասկերը բուժում է վիրատական եղանակով, դեղորայքային եղանակով, ճառագայթային եղանակով, ախտորոշում է կոմպյուտերային տոմոգրաֆիայով, մագնետիկ ռեզոնանս տոմոգրաֆիայով, իմունոհիստոքիմիայով, ոչ մի մարդ ուղեղի մեջ այդ քանակի ինֆորմացիա չի կարող տեղավորվել, դա անցած դարի բան է, երբ որ մի այսպես կրախմալած կալպակով պրոֆեսոր մարդու բաները, դա անցել գնացել է, դա հնարավոր չի, պետք է աշխատի թին, որտեղ բոլորը ընդգրկված են, միայն այդ դեպքում հնարավոր է ամեն կոնկրետ մարդուն մշակել իր հետազոտության եւ բուժման խիստ ինդիվիդուալ պլան, ստանդարտը ես միշտ դա եմ կրկնում, շատ լավ բան է, բայց ոչ մի ստանդարտ դու չես կարող համապատասխանել կոնկրետ ինդիվիդուին, որտեղ ցանկացած մարդ, դա մի տիեզերք է, եւ այդ ամբողջ տիեզերքը մի հոգի իր սեղանի դիմաց չի կարող ուսումնասիրել, նույնիսկ այդ մեծ թիմով մենք մինչև վերջ չենք կարող դա անել, բայց գոնե մենք ավելի մոտիկ ենք իրականությամբ, երբ որ թիմը աշխատում, դա շատ կարևոր բան է, որ ես կուզենայի դուք անպայման նշեի։ Եթե լրագրողները հարցեր չունեն, մենք ապահով ենք եւ ինքնին հարցեր։ Ձմեռվա ընթացքում ինչ որ ռիսկային երևույթներ կան այս հիվանդության հետ կապված, որը պետք է մարդը իմանա, կարողանա իր հետևել, թե դրանք բոլոր ժամանակաշրջաններում, թե աշնան, թե գանան, նույն բնույթի։ Ձմեռվա չէ, երևի ավելի շուտ ամռան հետ կապված արևային ճառագայթներին ենթարկվելը կարող է բերել որոշակի խալերի ձևափոխմանը եւ չարորակացմանը, խոսքը գնում է մելանոմա վտանգավոր խալերի մասին, հա, այն խալերի, որոնք որ ունեն չարորականալու պոտենցիալ, եւ իհարկե եթե ամռան ամիսներին արևային ճառագայթների
ազդեցության տակ կարող են իրենք ձևափոխվել։ Այդ իմաստով իհարկե պարտադիր մարդիկ պետք է զգուշություն ցուցաբերեն, հա, եւ ես այստեղ կուզեի ասել եւս մի բան, որ մարդիկ պետք է հասկանան, որ այսօրվա դրությամբ մոտավորապես քաղցկեղների 1/3-ը դա ապրելակերպի ոչ ճիշտ ապրելակերպի հետևանք է, այսինքն այստեղ մտնում է եւ ծխախոտ, եւ ալկոհոլ, եւ որոշակի վիրուսներ, եւ ավելնորդ քաշ, այսինքն մարդիկ պետք է հասկանան, որ իրենք էլ են որոշակի պատասխանատվություն կրում իրենց սեփական առողջության համար։ Գիտեք ոնց է, քանի որ քաղցկեղը հիմնականում մարդկային գենոմի վնասման հետևանք է, դժվարությամբ եմ գտնում ինչ-որ զուգահեռներ մարդկային գենոմի և տարվա սեզոնների հետ։ Մի բան կարող եմ ասել, որ ձմեռը սովորաբար շատ կանայք գալիս են, ասում են, այ ես հիվանդացա, մրսեցի, հազում էի, ամենը վերագրում էի այդ հիվանդությանը, եւ այլն, փորձում էի բուժվել, եւ պարզվեց, որ դա գրիպ չէր կամ քաղցկեղ էր, կամ միգուցե գրիպը ոնց որ ինչ-որ ձևով խթանեց կամ ուշադրություն բանեց։ Միայն դա, բայց ինչ-որ սեզոնային կապ ես չեմ կարող գտնել քաղցկեղի։ Միգուցե եւ շատ դժվար է ասել, էլի եմ ասում, խաղավոր դժվար է խոսել հստակորեն մի հիվանդության մասին, որի մասին ավելի շատ չգիտես, քան գիտես։ Խոսքը վերաբերվում է ոչ թե միայն ինձ, այլ այս բժիշկներին, շատ հնարավոր է, բայց ես որպես բժիշկ պարտավոր եմ տալ հստակ ինֆորմացիա, իսկ հստակ ինֆորմացիա է տալու։ Գիտեք ինչ ա, ինչ էլ որ արվի ոչ մի բանի 100%-անոց լուծումը չկա, իհարկե ինչ-որ չափով այդ հարցը կլուծի, սա համակարգային խնդիր է, այդ հիվանդների արտահոսքը համակարգային խնդիր է, և այստեղ ոնց-որ այսպես կետային ակցիաներ հարցը չեն լուծի, և եթե մենք ունենք համակարգային խնդիր, այդ համակարգային խնդիրը բնականաբար պահանջում է համակարգային լուծում, որը որ այսպես է, ուրեմն եթե դու ուզում ես ունենաս նորմալ առողջապահություն, ուրեմն քո առողջապահության ծախսերը պետք է լինեն քո երկրի ԳՄՊ-ի համապատասխան տոկոսը, որը մեզ մոտ նույն Միացյալ Նահանգներից մոտ 10 անգամ ցածր է, քանի այդպես է, այս մեր բոլոր խոսակցությունները ավելի շատ սիմվոլիկ են։ Եթե խոսքը գնում է առողջապահության մասին, այո, խոսքը գնում է առողջապահության մասին, իհարկե Նաիրի կենտրոնը առանձին կարողանում է ապահովել բուժման որակ, որը որ չի զիջում լավագույն եվրոպական կլինիկաներին, բայց արդյոք դա միջին քաղաքացուն միշտ է հասանելի, թե ոչ, բայց մենք բժիշկներս կարող ենք անել ինչ որ կարող ենք, ես չեմ կարող լուծել համակարգային խնդիրներ, բայց գոնե այդ առումով մենք կարող ենք մեր քաղաքացիներին ասել, օքեյ, եթե դուք ունեք արգանդի քաղցկեղ, կանացի քաղցկեղ, կրկսկագեղձի քաղցկեղ և պետք է մեկնեք այնտեղ, գոնե այս մի բանը մենք կարող ենք ձեզ առաջարկել շատ-շատ ավելի մատչելի, դրանից դուրս, արդեն մեր կոմպետենցիայից դուրս, մենք ընդամենը բժիշկներ ենք։ Պարոն Բադալյան, գուցե տարի մեկ անգամ չպետք է նշենք այսօրը, և այդ որ հանրությանը հասանելի չէ բժիշկներին ամեն անգամ դիմելը, և այլ գուցե լինի տարվա մեջ մի քանի միջոցառումներ, որոնք թույլ կտան նրանց մասին տեղյակ պահելը, այդ առողջությունը պահպանելու խնդիրներին առանձնանալ։ Դե իրականում առիթներ լինում է տարվա մեջ մի քանի անգամ խոսելու ռուսկաբանության խնդիրների և նվաճումների մասին, այսօր այդ օրի ձևի ամենակարևորն է, հա, քաղցկեղի դեմ պայքարի միջազգային օրը, բայց կա նաև ծխախոտի դեմ պայքարելու օր, կա նույն մաշկի քաղցկեղի դեմ պայքարելու օր, որ մենք տարբեր միջոցառումներ են կազմակերպում, ինչպես բնակչությունը կրթելու, այնպես կոլեգաների միջև, հա, փորձի փոխանակման դենց ակցիաներ կազմակերպելու, իհարկե քաղցկեղը ամբողջ աշխարհում, Հայաստանում այնքան ակտուալ թեմա է, ես ձեզ վիճակագրությամբ կարամ ասեմ, որ ամեն
4-5-րդ Հայաստանի քաղաքացին ցավոք մահանում է հենց կոնկրետ քաղաքսկերից, այսինքն դա հանրապետության մեր ազգի մակարդակով շատ մեծ գլոբալ տակտիկական խնդիր է, հա, քաղաքսկերի արկայությունը, քաղաքսկերից մահացությունը, ինչպես եւ որ բոլոր երկրներում։ Դրա համար դրա մասին պետք է խոսալ շատ, պետք է խոսալ անընդհատ եւ պետք է բոլորը, հա, ինչպես բնակիչները, այնպես էլ լրագրողները, բժիշկները, բոլորը նպաստեն, որպեսզի ուղղուցկաբանությունը Հայաստանում զարգանա։ Դա ես կարծում եմ ոչ միայն առողջապահության նախարարության խնդիրն է, դա մեր ամբողջ ազգի խնդիրն է։ Եթե բնակիչը լինում է պահանջող, բժիշկը ուզած չուզած իր որակը բարձրացնում է։ Եթե բնակչությունը չի պահանջում, բժիշկի որակը չի բարձրացնում, այսինքն մենք բոլորս պետք է պահանջենք մեկս մյուսից, հիվանդը բժիշկից եւ կոլեգան կոլեգայից։ Եվ նաև կուզեի ավելացնել, հա, այդ առումով մի բան, որ ես գտնում եմ, որ Հայաստանում մի քիչ կամ գուցե շատ անտեսվում է հիվանդի շահը, այսինքն լինում են հաճախ դեպքեր, որ շատ գուցե պարադոքսալ է թվում, թե ինչպես կա հիվանդի շահը չլինի առաջնահերթ բժիշկի համար, բայց երբ որ գնում է խոսքը նրա մասին, որ Հայաստանի կլինիկաները, հա, կղզիների պես են աշխատում, եւ մի կլինիկայում կա մի տեխնոլոգիա, մի բուժման մեթոդ, լավ, չգիտեմ, մի անալիզ, որը մյուսում չկա, բայց շատ քիչ է լինում, որ մի կլինիկայից դիմեն մյուսը, այսինքն բժիշկը պետք է դիմի, ինքը պետք է հիվանդին ասի, գիտես ինչ, քո շահերի ձերնելով ես քեզ չեմ վիրահատի, որտեղ ես չեմ կարողնալ լապարոսկոպիկ ես վիրահատություն անեմ, դու գնա ես ինչ բանի մոտ, այն կլինիկային վիրահատվի, բայց այդպես դեպքերով ա լսել։ Այո, դե տենում եք, արդեն կարելի է 1000 պատճառներ գտնել, թե քիչ իրնում, բայց եթե բժիշկը հիվանդին սիրում է, եթե իր շահը չարաշնայ է, մասնագիտությունը բարեխղճ է, այստեղ խնդիրը պրինցիպալ է, այդ մենք հաճախ խոսում ենք Հիպոկրատի երշման մասին, այո, խոսքը դրա մասին է, Հիպոկրատի երշման մասին, մեզանում դե սովետի մարդիկ են միանգամից ասում են բժիշկը պետք է փող չվերցնի, Հիպոկրատի երշման մեջ ոչ մի բան դրա մասին գրած չկա, հակառակը Հիպոկրատի ժամանակ բժշկությունը դա ինչ որ բիզնեսի տեսակ էր, որ այդ երթումը հիմնականում պահպանում է այդ ցեխի ուրեմն էֆեկտիվությունը։ Հիպոկրատի երթման հիմնական գաղափարը նա է, որ բժիշկը պետք է դնի հիվանդի, բժիշկը պետք է ունենա շահ աշխատելու, դա նորմալ է, դուք աշխատում եք շահ ունեք, մնացածը դա նորմալ է, դա աշխատանք։ Ուղղակի ոնց որ ձեր աշխատանքի մեջ ես համոզված եմ, որ էլի դուք պետք է ճիշտը, ճշտի շահը դնեք առաջին հերթին, ձեր շահը երկրորդ հերթին, եւ ցավոք ձեր գործի մեջ էլ ոչ բոլորը այդպես են, այսինքն մարդիկ մեզ են, հիմնական խնդիրը դրա մեջ է, որ բժիշկը պետք է պացիենտի շահը դնի առաջին դերը, իր շահը երկրորդ, եթե այդպես լինի, ամեն ինչ նորմալ է, այսինքն բժիշկը իմանալով, որ ես հիվանդին կոպիտ ասած Լևոն Գրիգորիչը ավելի լավ կբուժի, քան ես, բայց եթե ես իրան բուժեմ, ես ինչ-որ շագրգռվածություն ունեմ, այս ոնց որ չեմ ասում, դրա մասին փորձում եմ ասել, օրինակ եմ ասում, ես այդպես չեմ անում, դա այդ դրա մասին եմ խոսում իմ կոլեգան։ Նույնիսկ եթե կարիք լինի հիվանդին արտասահման գնալու, այդ հարցն է հնչել, հավատացեք, մենք արտասահմանից շատ սերտ կապեր ունենք, եթե հիվանդին պետք է հատուկ բուժման մեթոդ որ Հայաստանում չկա, մենք մի վարքյան չենք մտածում, առաջարկում ենք, ասում ենք, գիտեք ինչ, հնարավորություն կա արտասահմանում անցնելու այս բուժումը, յուրահատուկ ինչ-որ մի բան կա ձեր համար անհրաժեշտ, եթե հիվանդը հնարավորություն ունի, թող գնա, մենք իրան ուղղությունը տալիս ենք, կոնսուլտացիան անում ենք, ճանապարհը տալիս ենք բժշկի հասցեով, ամեն ինչով, ինքը գնում է այդ մեթոդով բուժվելու, եթե հնարավորություն չկա, մենք արդեն ալտերնատիվա ենք առաջարկում, համենայն դեպս այդ կուլտուրան պետք է բժշկի մոտ լինի, առաջին հերթին դու բացատրես, առաջարկես, այսինքն հիվանդին պետք է տալ ընտրելու հնարավորություն, ասել ես վիրահատությունը կարելի անել լապարոսկոպիկ եւ բաց, սարժի այսքան, Գերմանիայում արժել այսքան, դու ընտրի որն ես ուզում, իսկ եթե որ հիվանդին չես տալի այդ ինֆորմացիան, ընտրելու հնարավորություն չես տալի, ինքը հետո մի տարի հետո իմանում է, որ իրան ես վիրահատությունը շատ իզուր են արել, այդու ոնց դա բացատրել, հա, դա բարյուական չի բացատրել, դա մենակ Հայաստանում չի, ստատիստիկական, որ Ամերիկան տարեկան մոտ 30-50 000 անհիմն վիրահատություններ են արվում, այսինքն դա գլոբալ խնդիր է։ Գիտեք ինչ, բժիշկը
բժիշկը պետք է լինի բավարարված, բայց եթե մարդ որոշել է բժշկությունով հարստանալ, դա հնարին հասկանեք, բժշկությունը դա հարակելություն է, եթե դու ուզում ես հարուստ լինես, ապա քո տեղը բժշկությունը չի, քան շատ ավելի ուրիշ ոլորտներ, որտեղ կարելի է մեծ կարևորություն, բժշկությունը երբեք դա չես կարողանա, դա շատ կարևոր, շատերը գնում են բժշկություն, որպեսզի հարստանան, բայց դա հնարավոր չէ։ Նույնիսկ ամենա լավ մասնագետը բժշկությունով չի կարող հարստանալ։ Հարստությունը դա այն է, երբ որ դու ունես ավելի շատ փող, քան կարող ես ծախսել, բժշկությունով դա չի կարող։ Բժշկությունով կարող ես մարդը վայել ապրել, բայց դա հարստություն չի։ Հարստությունը գիտեք, ամենամեծ հարստությունը, երբ որ դու կարողանում ես հաղթահարել մահը, դրանից մեծ պարգև ինձ թվում է բժշկին։ Ցանկացած ես դրա։ Եթե լրագրողներ այդ հարցեր չունեն, շնորհակալություն եմ։